Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի պնդմամբ համացանցում տարածված տեսանյութը, որում ինքը խոսում է Ադրբեջանում գտնվող ռազմագերիների մասին, մոնտաժված է։ Գերիների այդ մարդկանց այդ զինվորների նպատակը ո՞րն է եղել, երբ որ իրանք գնացել են Չեխիա։ Հայրենիքը հիմա կներես, մի քիչ կարող է սխալ բան եմ ասում, բայց ես այդ գերիներին համարում եմ, որ արդեն իրանք չկա։ Այնուհետև հրապարակվեց խորհրդարանի նախագահի հետ զրույցի վերաբերյալ ամբողջական տեսանյութը։ Ըստ Ալեն Սիմոնյանի խոսքը եղել է բանակցությունների տարբեր իրավիճակներում պետության դիրքորոշման մասին։ Տեսագրությունում Սիմոնյանը խոսում է նոյեմբերի 16-ին Հայաստանի սահմանին ադրբեջանական սադրանքի հայկական ուժերի հակահարվածի մասին, հիշեցնում նաև 44 օր պայքարել ենք ոչ միայն ադրբեջանի, այլև 3 պետության դեմ։ ՆԱՏՕ-ի, Պակիստանի եւ Ադրբեջանի դեմ 44 օր։ Մենք պետք է, մենք հա մեր ցանկությունը, մեր հայրենասիրությունը, մեր էմոցիաները շատ ներքին ազդեցություն ունեն, բայց պետք է մի քիչ ցավ գնահատենք մեր այդ գերիների, այդ մարդկանց, այդ զինվորների նպատակը ո՞րն է եղել, երբ որ իրանք գնացել են Չեխիա։ Հայրենիքը հիմա, եթե ես այդ գերիների պատճառով պետք է Սունիկ կործանեմ, եթե ես պետք է Սիսիան կործանեմ, կներես, մի քիչ կարող ավ սխալ բան եմ ասում, բայց ես այդ գերիներին համարում եմ, որ արդեն իրանք չկա, իրանք չկա։ Իսրայելը, երբ որ տերորիստը վերցնում է ինքնաթիռ, ինքը այդ տերորիստը չի բանակցում, ինքը խփում է այդ ինքնաթիռը։ Մենք պետք է հասկանանք, մի նժարի վրա ինչ ա դրած, իսկ մյուս նժարի վրա ինչ ա դրած։ Այո, բնականաբար մենք այդ տղեկին հետ ենք գերվել, դա չի քննարկվում, բայց մենք չենք կարող ամբողջ Հայաստանը, Արցախը, ամբողջ հայությունը պատանդ դնել, իսկ դես այդ գերիները ովքեր են։ Դուք եք գերիները ովքեր են։ Այդ մարդիկ են, որոնք զենքը դրել եւ փախել եւ մոլորվել։ Հրապարակված տեսանյութի մասին Ալեն Սիմոնյանը պարզաբանումներ է ներկայացրել խորհրդարանում լրագրողների հետ ճեպազրույցում։ Ցավում եմ, որ մեր հայրենակիցները, որոնք ներկայանում են աջակից եւ գալիս են եւ խնդրում են, ասում են, կարող ենք ձեզ մի քանի հարց տալ, եւ ես իրենց հարցերին եմ պատասխանում։ Ընթացքում ես նկատեցի, որ մի աղջիկ կար, որի անունը, եթե չեմ սխալվում, Հասմիկ էր, հեռախոս այսպես բայլեր, ասի խնդրում եմ չնկարահանես, որովհետեւ մենք զրույց ենք բռնվել, որը որ ես չեմ ուզում հրապարակային ասել եւ դրա կարիքը չեմ տեսնում։ Ինքս ասես, չէ, ի՞նչ եք ասում։ Նման իրավիճակները օգտագործվում են Հայաստանի շահերը հետ մղելու համար։ Այն բոլոր մարդիկ, որոնք նման բան են անում, պետք է գիտակցեն, կա քրեական պատասխանատվություն, նշեց Սիմոնյանը։ Նրա խոսքով բանակցություններում շարունակելու են բարձրացնել հումանիտար հարցերը։ Ըստ Սիմոնյանի, իսկ նրանք, ովքեր չեն կատարել իրենց ծառայողական պարտքը, չեն պահել դիրքը, վայր են դրել զենքը եւ գերության հանձնվել, այդ դեպքերով կհարուցվի քրեական գործ։ Լրագրողների հարցինի պատասխան Սիմոնյանը նշեց, որ սահմանապահող զորքը կրակելու հրաման ունի, չկրակելու հրաման տված հրամանատարը եւս ըստ նրա կենթարկվի քրեական պատասխանատվության։ Մայա Խաչատրյան, Լուրեր։